Yerem bir kez. Halina. Zarmanım եմ գիտես քո նրվերի վրա։ Ոնց ես դու կենտրոնանում ես գործերի վրա այս կամ պրոբլեմի մեջ։ Եթե ես էլ չանեմ, չզբաղեցնեմ ինձ, մի գործ չգտնեմ, կխելագարվեմ ես մտքերից։ Քանի գիշեր եմ, չեմ քնում։ Քեզ թվում է ես եմ աչք փակում։ Էս ինչ փորձանք ես, էս ինչ փորձանք ես։ Ես ատիկ չի։ Ես ոչ ուչ չհասկացա, որ ես տանի աղջիկ տանելը սխալ է։ Ես ատիկ նա։ Հանգստացիր, հանդարտվիր, հանգիստ խոսենք, ինչ եք սաղ գյուղը գլխի թավաքել։ Լավ եմ արե, թող լսեն, թող բոլորն իմանան, որ ձեր աղջիկը մեղավոր է։ Այդնիկ, ինչ ես ձենը գլուխը թկցե, չեմ հասկանում, ինչ ես հավաքի սրանց գլխիտ, ինչ ես ապացություն, առանցենե լավորի չենք։ Քեզ թվում ա մենք էինք ուզում սենց լինի, հա, մեր համար հեշտ ա, սաղ գյուղը ես իմ ինչ ասես, որ չի խոսում, չի գիտենք ինչ ալնելու, ոնց ալնելու։ Բա քեզ թվում ա մենակ ձեր մասն է խոսում, տղուսանունը, պատիվը, գետնովը տվեցիք, խայտառակ արեցիք, ու հիմա ուզում եք, որ ես ձեզ խղճամ, հա։ Հիմա որ ձենդ գլուխդ ես գցել, խայտառակությունից մաքրվելու ենք, մենք դուք չէ, ավելի ենք խրվելու, ավելի ենք առիթ տալու, խոսելու։ Բախտերս բերես, մի քոնտունը չի։ Ձեր բախտը երկար չի բերի։ Էդ ինչ ես ուզում ասես։ Վահագս Երևան ա գնացել, գնացել ա մանեին գտնի, ու աստված չանի, որ ստացվի, ամբողջ գիշեր աղոթել եմ, որ չգտնի դրան, ու իրա գլխին էլ մի փորձանք չբերի։ Բայց ով ասեց, որ մանեն Երևանում ա։ Սաղ գյուղն ա խոսում, որ էդ անամոթը սիրեկան ա ունեցել ու փախել ա մոտը։ Պետք ա չթողնեիր, որ գնար։ Հիմա ինչ եք անելու։ Ինչը լսեց, ինչ անեմ։ Բայց լավ իմացեք, ձեր աղջիկը իր այդ արարքներով երեք տուն քանդեց, մերը, ձերը ու այն տղունը, որ փախել ա մոտը։ Մանեմ ոչ մեկի մոտ էլ չի փախել, չես ամաչում դու, մեծ կնիկ ես, բամբասանքներ ես լսում։ Դեռ երես էլ ունես, խոսում ես, հա։ Այսինքն դու մեղավոր չես, ես եմ մեղավոր, դուք մեղավոր չեք, ես եմ մեղավոր, որ քո այդ արարքներից հետո եկա այս տանից աղջիկ ուզեցի։ Մի լսի ինչ ասում, ուշադրություն մի դարձու, գնանք, գնանք, չարացա, գնանք, մտքին ինչ գալիս է ասում։ Եկե, մենք մեղում, եկե, եկե, անցնող դարձող մեզ են նայում, եկե, եկե, ու մեկ եկ։ Դա բարի ամեն ինչ էլ կա, ոչ մի բան պետք չի։ Այ ախպեր, գոնե միա զանգեր նոր գայր, հա, ես ինչ ա։ Բա ես կես ես կտիմա, որ էի, ես լավն ա։ Մերը զանգելով այդքան ինչ կան ասում եմ, արի, արի, չէ, գործի եմ, խառն եմ, պրոբլեմ ես սարքում։ Այդ ո՞նց եղավ, որ եկար է։ Միամից ստացվեց։ Լավ ջան, դու նորապսակ տղա ես, կնգարթովել ես գեղը եկել ես քաղաքը, ախպեր։ Հաշ եղ, պես չող գյուտ։ Վաղջան, աղբեր հարսալիքին չկարացագամ, ներող կլնես էլի, շեվ ես այդ օրերին շատ խարներ, չկարացա որտա որ գամ։ Չիշտ ալուց։ Ինչ-որ բան ա եղել։ Ինչ է եղել է եղբերը։ Պախավ։ Ու։ Մամեն։ Գիշերը տնից ես պախավ։ Իրդ ինչ ես ասում է եղբերը։ Հի։ Սիրած միրած ունիստ է երևի։
Ախի բրազեցիր է ամուսնացար առանց հետաքրքրվելու։ Չմտածեցի։ Բայմախի ես եկել։ Եկել եմ գտնեմ։ Բայց որ գտա։ Ագոն է գիտես, որ դեկ առաս գտնես։ Վաղաք ճան, ես եկա քաղաքում դու իրամոց ես գտնելու։ Ես մեր գեղը չէ այախպել, որ մի թաղիս մի ուստաղը մի տաս րոպեում անցնես։ Ես մեծ քաղաքա։ Գոնե սիրացա ինչա, գիտես, որ դե աշխատում, որ դե ապրում, կամ ուրիշ ինչ-որ ծանոթներ կա։ Կիմանամ, կիմանամ, մինչև չգտնեմ չեմ գնալու։ Ասենք գտար, հետո։ Ասի հիմարությունը չանես, հա։ Դրա պատճառով կյանքդ ուզում ես խորտակես։ Գյուղում խայտարակ արեց։ Գիտես գյուղում ոնց են նայում վրաս։ Ախպեր, չես հասկանում։ Դո նայեն։ Բա գյուղը պիտի նայեն։ Այնքան կնայեն, կնայեն, հետո կհոգնեն, կսկսեն իրենց կյանքով ապրել, կմոռանան քեզ, հողանոթատ քեզ չեն նայելու։ Ասի ուշադիր եղի։ Հանկարծ դրա պատճառով քեզ չվնասես։ Ապեր, հարցը գյուղացին չի։ Դու ին տեղը լներ, ինչ կաներ։ Ախպեր, ես քո տեղը չէի լինի։ Ես շուտ բանից եմ գյուղից փախել։ Հետո ես հասկացել եմ, որ ամուսնանալը իմ բանը չի։ Ես որտե՞ղ էի նորմալ աղջիկ ճարեմ ամուսնանալ, մի հատ էլ բերեմ դու։ Ախպեր, բայց չեմ կարող հասկանալ, ո՞նց կարող եմ մի քո աղջիկը դես բանը։ Մագա! Ինչ կա Մագա, քորիկ ուրա։ Ասել ես Վահագի մասին։ Հա, ասել եմ ցամ։ Ու ինչ որոշեց։ Արի գնանք կխոսենք։ Բամանն դուրա։ Գնաց։ Ուր գնաց։ Մարգը եկավ տարավ։ Ասաց փոշմանելա, ուզում է ամուսնանան։ Երեք ուրիշ բան էր ասում, այդ ո՞նց ստացեց, որ այսօր փոշմանելա։ Լսի, Մանեի համար սենց ավելի ապահով է։ Թող մնա Մարկենստան այնքան ժամանակ, մինչև ամեն ինչ կկարգավորվի։ Ու հետո էս ճիշտ տարբերակա։ Ինչի՞ չի սпасել մինչև ես գամ։ Չէր կարա սпасեր։ Որտեղ է դրանց տունը։ Չեմ ասի։ Մագա։ Լսի, թող մի քանի օր անցնի, հա։ Ու հետո հիմա որ գնաս, ամեն ինչ իրար ախառնվել։ Մանան էլ ասաց, որ Վահագի մասին ոչ մեկին ոչ մի բան չի ասել։ Ու չի ասել, որ քո հետագյուղից փախել։ Լավ գոնե զանգի։ Ասաց հենց հարմար պահ լինի, ինքը անպայման կզանգի։ Մեզ հիմա մենակ մնում է սпасել։ Արա մարդ մի բան ասա, թո սարը բերեն խմենք, էլի։ Ինձ քարացած մի կան։ Այ մարև, ոնց էի մոռացել։ Ցավը տանեմ, ես մաղթում եմ ձեզ, որ մի սենյակում տիանաք, այն մի սենյակում գնեք մի բարձի վրա, որ չեմ սաղին արեց։ Հիշում եմ, հիշում եմ փոքր երեխա էր, ասած վազում ես, տեյցն դե ջարդում է, փչրում ես էտ, օհ, ու հիմա արդեն ամուսնանում է, ես ուղակի չեմ կարում, չգիտեմ պրոստ է, ինչ անում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պապ, մամ, Մանենա, ինքը այսօրվանից ես տանն ապրելու։ Մենք ամուսնացել ենք։ Նո, ամուսնացել ենք որնա, ամուսնացած ենք։ Ինչ ասեցիր։ Հաստորեն մտածեցիր ու որոշում կայացրիր։ Ապա ջան, երեք ամբողջ գիշեր հետ եմ մտածել, որ ես իր համար պատասխանատու եմ։ Իսկ Մանեն ինչ կասի։ Մանեն ինչ պիտի ասի։ Պիտի շնորհակալություն հայտնի, որ Մարկը ստենց մեծահոգի է։ Մանե։ Հա, համաձայն եմ Մարկի հետ։
Մենք պիտի պատասխանատու լինենք մեր քայլերի համար, հասուն մարդիկ ենք։ Ինչ եք ասում։ Լրիվ կիսուրական այլ իմը։ Դե ասեցի հումոր անում, որ իրավիճակը անցնի, ուրիշ դառնա, փոխվի, պատվի։ Լավ, ժամանակի ընթացքում ամեն ինչ պարզ կլինի։ Մարկ, ուղեկցի Մանային ձեր սենյակ։ Այդ սենյակը նախատեսված չի երկու հոգու համար։ Ուրեմն նախատեսի Աննա, կահույք պատվիրի, ինչ որ պետք է արա։ Ես չեմ հասկանում, ես ինչ ներկայացում ա։ Իմ միակ տղան ամուսնացել ա մի գիշերվա մեջ ու մենք ոչ մեկս տեղյակ չենք։ Վաղը մյուսօր ինչ են գրելու, որ Մակարյանների հարսը լուսնից ա իջել։ Այդ հարցն էլ կլուծենք։ Ինչ հարց կներեք։ Մամուլի։ Բաջան։ Իմ համար ամեն ինչ մեկ ա։ Ո՞վ ինչ ուզում ա թող գրի։ Իսկ իմ համար մեկ չի։ Դուք իմ կարծիքը պետք ա հաշվի առնեք։ Լավ, պատմություն մի Սարգսյան, ասեցի ես այդ հարցը կլուծեմ։ Աղջիկ ջան, իսկ դու ծնողներ ունես։ Ծնողներդ գիտեք ուր ես։ Համ։ Ես քեզ հետո ամեն ինչ կբացատրեմ, լավ։ Չգիտեմ ինչի, ես չեմ էլ ուզում այդ պատմությունը լսեմ ու իմանամ։ Մարկ, գնացեք։ Երեկոյան ընտանեկան ընթիքա լինելու, տանը կլինեք։ Ապե դե ես էլ հելա, խոսանք, երիկունը կտենան։ Չէ, ալե, ասեցի երեկոյան Մարկը զբաղված է։ Ահ, տենց ոտը կապվեց, դե ես էլ գնամ, ինչ եմ մնացել։ Հաջողություն։ Հավատս չի գալի, որ դու Մարկին ստիպել ես նման քայլի գնալ։ Աննա, ես քանի անգամ ասեմ, ես ոչ մեկին ոչինչ չեմ ստիպել, այդ իրա որոշումն է։ Ես դրան չեմ հավատում։ Դա քո խնդիրն է։ Մենակ խնդրում եմ, այդ աղջկա հանդեպ այդքան վատ մի տրամադրվի։ Ես տենց չեմ կարա, որովհետև Մարկը ստիպված է։ Սկսվեց։ Դու ինձ հիմա ասա, ինչ ես մտածում հարսանիքի մասին։ Թե գաղտնի ենք պահելու։ Վիլեն, խնդրում եմ։ Խնդրում եմ քեզ, արի գաղտնի պահել։ Թող հարսանիք չլինի, որ մեր տուն մարդ կա, թող վերևից չիջի։ Աննա, մենք ոչ մի բան գաղտնի չենք պահելու։ Հասկացի, ես ամեն ինչը անում ենք Մարկի համար, որ մեր տղեն անպատասխանատու սրիկա չմեծանա, հասկանում ես։ Ես կարծում եմ, որ հլա ուշ չի դրա համար։ Լավ, ես գնում եմ օֆիս, գործ ունեմ։ Լիլին երբ ա գալու։ Երեկոյան։ Դա կասեմ կզանգի։ Ընթրիքի մասին չմոռոց։ Շանտ Digital TV, ներբերնիր և դիտիր ամեն օր։ Հասցրեցի՞ք այդ գիչը։ Մակարյան, այսօր երեկոյան շատ գործեր ունեք։ Ինչ ես հարցրում։ Գյուղից հյուրեր ունեմ, մի քիչ օգնելու բաներ կարել, եթե հնարավոր է ժամը 7-ից հետո ազատ լինեմ։ 8-ից ազատ կլինես, հիմա գնանք օֆիս։ Գյուղում շատ հարազատներ ունես։ Ծնողներս են այնտեղ ապրում։ Բա ինչի՞ չես բերում քեզ մոտ։ Եսի։ Քիչ եմ վարձատրում, չես կարողանում։ Չէ, քիչ չի, պարոն Մակարյան։ Ուղղակի կարան բերեմ, բայց իրենք չեն ուզում, էլի չեն ուզում իրենց հողը թողեն։ Իրենց էլ կարելի է հասկանալ։ Դե ինչ ասես, սաղ կյանքը ընդեղ են ապրել, էլի։ Ամուսնացած էլ չես, չէ, Դավիթ։ Չէ։ Բա ինչի՞մ։ Եսի։ Այսօր բոլոր հարցերի պատասխանը ես իմ, հա։ Դե նորմալ աղջիկ չեմ կարում ճանեմ, որ ամուսնանա, պարոն Մակարյան։ Այս մեծ քաղաքում աղջիկ չի հանդիպել։ Այն էլ քաղաքում։ Դե եթե Երևանի աղջիկներին չես հավանում, գյուղից աղջիկ կտրի։ Հավատացեք, գյուղում էլ չկա, պարոն Մակարյան, նորմալ աղջիկ չեմ կարող գտնել։ Դե լավ, արդեն չափազանցում ես։ Դե նա մանկությանս ընկերը, հիմա որ տանը ինձ ասպասում,
մի քանի օր առաջ ամուսնացավ։ Գյուղից նորմալ աղջիկ էր ճարը, հալալ կատնակեր աղջիկ էր։ Ամուսնացավ հարսանիքի օրը, հարսը տղից փախավ գիշերը։ Հարսը փախել է։ Հա։ Հետո էլ ասում եք աղջիկ գտի։ Ինչ իմանա, մեկն էլ չլինի, որ իմ գլխին է տծվում դեր խաղը։ Էհ, հազարից մեկ կարող է պատահին։ Հետո ինչ իմանաս ինչ է եղել։ Դե քանի որ իմ անձնականը չի, պարոն Մակարյան, չեմ կարող էլի միջև վերջ պատմել։ Այդ հավատացեք, որ ընկերես մեղք չունի։ Այդ աղջիկն ա մեղավոր եղել։ Հենց հարսանիքի օրը գիշերը տնից փախել է։ Հիմա ամուսնանալը լոտոյի պես բան ա, է պարոն Մակարյան, կամ բախտդ կվերի կշահես, կամ էլ ինչ իմանաս չի բերում։ Էս ինչ արեցիր։ Ես ոչ մի բանալ չեմ արել, մամ, պապան ա ստիպել։ Պապան էլ ասում ա, որ քո որոշումն ա։ Պապան ստիպեց, ես էլ որոշում կայացրեցի։ Ես տենց էլ գիտեի։ Ոչինչ, կխոսեմ հետը վաղը։ Մամ, խնդրում եմ, աղբոր պես, պապայի հետ ոչ մի բան չխոսաս, հա։ Հետո պապան գալու ասի, հենա, մորը հետ կիսվել ա, մեր եկել ա, որ խոսա։ Բան չխոսաս, այդ աղջիկը իր ավոտով կգնա։ Այս տուն մտնողը երբեք ստեղից չի գնա։ Այդ աղջիկը գյուղ չի գնա։ Կգնա։ Ուզած, չուզած, կգնա։ Որտե՞ղ խնդրում եմ, դու արանես, ոչ պապան ասում, հա։ Այսինքն ի՞նչ անեմ։ Իր հետ լավ եղի։ Ասաց մեբել պատվիրի թող բերեն։ Արելես, պատվիրի թող բերեն։ Մենակ ես էր ինձ պակասում։ Կլինեմ ինքիս թեթևնում ես ամեն ինչին, մամ։ Խայտառակ եղանք։ Ծանոթներ, բարեկամներ, հորդ գործընկերները, բոլորի մոտ խայտառակ եղանք։ Կասենք, որ ես ու մանեն ենք տենց ուզում։ Ու թող ոչ մեկին չհետաքրքրի իմ անձնական կյանքը։ Ու կհավատան։ Իմա ջան, դա իրանց խնդիրն է։ Կարևորը մենք բացատրություն ունենանք։ Ինձ։ Այդ աղջիկը ինձ մենակ մի թող։ Արգայ, դու ներկու աշխատող կամ։ Ընտրեք ինչ ուշանաս։ Անպայման։ Չեմ ուզում վիլեն ջղայնանա։ Օքեյ։ Ինձ մենակ էս է պակասում։ Սամվել ի՞նչ ա նշանակում եկավ տարավ։ Մամա, ես գնացել եմ որ տաքսի վերցնեի գայ։ Սամվել, ինչով եք դուք դեռ զբաղված, ես չեմ հասկանում։ Ինչ ա կատարվում այդտեղ։ Սի, հարցն էլ հենց այդ է։ Մենք որոշել ենք արդեն գյուղ գայինք, այն էլ մինչև ես եկա, այդ մարկա ինչ ա, եկել մանեն տալ է իրանց տուն։ Հիմա ես էլ սպասում եմ մանեի զանգին։ Բա դու ինչի՞ չես գնում։ Բա դու չիմանաս ինչ ա կատարվում, որտեղ են, ինչ են։ Մամա ջան, հիմա ճիշտ կլինի, սպասեմ մինչև կզանգի մանեն, լավ։ Համ էլ տաղագին եմ տեսել քաղաքում։ Այ, այ, հետո։ Հետո բախտս վեց ինքինց չտեսավ։ Գիտեք որ եկել է Երևան։ Հա, մի քիչ առաջ իմացանք, Սաթիկը ստեղ էր։ Կռիվ, ղալմաղա։ Ստորան տենց վատ վիճակ է, հա, գյուղը։ Բայց ես թվում ա դուք թող եք գնացել եք Երևան, ստեղ ամեն ինչ նորմալ ա, ամեն ինչ հարթվել ա, հա։ Դուք ջայլամի նման գլուխները թաքցրել եք, գիտեք ձեր շուրջը ոչ մի բան չի կատարվում։ Քերի դրասանը առել գնացել էր գյուղա մեջ։ Դա դու վիճակը պատկերացնում ես, հա։ Հասկանում ես ինչ վիճակում է այդ կնիկը։ Բոլորը մանեից են խոսում։ Չգիտենք ինչ անենք։ Պաստորը մանեի գյուղ չի գալը ճիշտ է, էլի։ Գյուղ։ Բացառվում ա տենց բան։ Ոչ մի դեպքում։ Ոչ մի դեպքում, լսեցի՞ր։ Լավ, ոմա, որ մանեն զանգի, ես կզանգեմ։ Լավ, լավ, սաղ։ Դե ասում ա այդ մարկը եկել ա։ Մանեին տարել է իրանց տուն։ Թե այսպես էր լինելու, էլ ինչի ես կամ բանի միջով անցանք։ Մենք որտեղից իմանայինք, մա։ Այդ տղեն ասել էր գնում եմ ու էլ չեմ վերադառնալու։ Կարևորը հիմա այրեխես հանգիստ ապահով ամնացածը հետ։ Ասելու ես մի քոյին։ Չէ, հարկավոր չէ, մի քիչ սպասեք։ Այդ մարկի մասին էլ հենց իմանա լրիվ կկորցնի իրան։ Դե հիմա նույն մասամս վերադառնա գյուղ, ինչքան անդեղ մնալու երեխեն։ Չէ, Սամվել, այս խառը պահին գա քերու ձեռը տակ ընկնի։ Ավել լավ է քերու ձեռը տակ ընկնի, քան։ Ինչի՞։ Վախենում ես, որ Երևանում հորը տեսնի։ Մամա, Սամվելը հայր չունի։ Սամվելի հայրը մահացել է։ Ինչքան ես թակուն պահելու, Հայկուի։ Հարթեն մեծ տղա է, պիտի իմանա։ Ավել լավ չի լինի քեզանից իմանական պատահական։ Դե որտեղից պիտի իմանա, մամ։ Ճշմարտությունը մենակ մենք գիտենք։ Որտեղից պիտի իմանա։ Բայց ինչի՞ ես վախենում, որ Երևանում երկար մնա։
Այդ ինձանից ես վախենում։ Սովորությունը։ Տանտի մոտ որ ծխում եմ, հենց դրա ձեր եմ լսում, գցում եմ, որ մաման չտենը։ Պարզը։ Դե հիմա կարաս հանգիս ծխես, մամա թո այստեղ չի։ Իրա հետ էիր խոսում։ Հա, լսվում էր։ Դե դուռը բաց էր։ Ոնց են։ Գյուղում վատ վիճակը։ Ճիշտ է սարել, որ համոզել ես գնա այդ մարդի հետ։ Հա, ես տենց էլ պատկերացրեցի, որ գյուղում ահավոր վիճակ կլինի։ Նո ստիպված ես էլ երկար ժամանակ չեմ կարա գնամ գյուղ։ Մնա Երևանում։ Գործ պետք է գտնեմ։ Համ էլ հոգո տանում չեմ ապրելու։ Ինչ կլինի, որ իմ տանում մնաս։ Համարի մեծ քույրդ եմ։ Հանգիստ կարաս մնաս, ինչքան որ պետք է։ Դե լավ, արի գնանք ներս։ Արի գնանք հաց ուտենք։ Ծրվավ վիզըդ։ Իյա։ Դուստ ես։ Արդեն մի ժամը։ Դե վերջացրու։ Այ որ քիչ խմես, կողքերդ կնայես։ Ես հույսս լրիվ կորցել եի, դես չէ՞ որ դու գալու ես։ Ասի փսի անգերուցս կորցրինք։ Ալեն ջան։ Ջան։ Ընկերս։ Իմ մոտ կարաս տենց բաներից խոսաս։ Բայց խնդրում եմ, պապայի մոտ մի խոսա։ Դարը դկներս մեկ-մեկի չեմ կարում տիրապետեմ։ Որ դու ասա տնամ տուն ինչ կա։ Չգիտեմ, բայց մամայի հետ դժվար լինելու։ Դարը տեմ։ Նույնպես ես մտածում եմ մանայի հետ դժվար լինելու, այն էլ արի ուտես, որ մամայի հետ դժվար լինելու։ Սենյակը ցույց տվիր։ Դուր եկա։ Հիմա չեմ հասկանում ես, որ հաստատ տուն ես գնալու։ Ինգեր, ապեր, ասեմ ես, որ հաստատ տուն ես գնալու։ Հալո։ Բարև ձեզ, ներողություն, Մարկը, որ վերադառնա աշխարհ այս, սկսեք Ալենի հետ կապնվել։ Շնորհակալ եմ։ Ինչ եղավ քեզ, դարա ուր ես։ Ասում եմ, կարող է գլխացավանք են բերել տուն։ Ավելի լավ էր պապայի հետ կռված մնայի։ Ախը դու պապայի հետ ինչ պրոբլեմ պետք ունենաս, ես չեմ հասկանում։ Բայց ինչ ուզում անում ես, վատ է։ Մամայի հետ լեզու չի գտնելու։ Հա դու նենց ես մտածում, որ իսկական կնի գտա։
չի գտնում, չի գտնում։ Այ քեզ ման։ Արա ուշեմ ոնց ուզում ես արա, հա, ես էլ բան չեմ ասելու քեզ։ Ապրես։ Ոնց որոշել եմ, տենց էլ կանեմ։ Բոլորը տանն։ Մարկը զանգեց, հիմա կմիանամ ես։ Մանեի հետը։ Չէ, մենակ դուրս եկավ։ Ինչի՞։ Ինձ ես հարցնում։ Դե Մանեին կանչի։ Աննա, ասում եմ, Մանեին կանչի։ Ինքը գիտի, որ պիտի գա, քիչնի։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Որ շատ չեմ ուշացել։ Չէ, Մանեին վերցրու, արի։ Ինքը կգա, պապ։ Մարկ, ասում եմ, գնա Մանեի հետ, արի։ Լիլին տանն է։ Հա, տանն է։ Հիմա քիչնի։ Լավ։ Գյուղում ահավոր վիճակ է, քեզ այնտեղ գնալ չի կարելի, իսկ դու էլի քոնն ես ասում։ Նույն վիճակն է ստեղ։ Չես պատկերացնում ոնց է հետս խոսում Մարկի մաման, եթե իհարկե խոսում է։ Լավ, դիմացի, ոչինչ։ Խոսանք մանք։ Զանգի։ Լավ։ Պատրաստ ես։ Հա, մի բան, որ հանկարծ պապան քեզ հարցեր կտա, չես կարող այդ հարցերին պատասխանես, ինձ կնայես, ես կօգնեմ։ Կկարողանամ պատասխանեմ այն իստեղ։ Լավ, սխալ մխալ բաներ անկարծ չխոսես, մեկ էլ մի բան, խնդրանք, դեմքի արտահայտությունը փոխի, որտեղ բոլորի առաջ մենք պետք է երևանք երջանիկ նորապսակներ։ Շատ չես խոսում։ Սպասելքն այդ մի քիչ մեծ են ինձանից։ Խոսում։ Ուզում եմ հիշեմ ով ես, որ հասկանամ ինչ գործ ունես իմ սենյակում ունել գիշերով։ Չնայած գիտես, ես տենց անվախ ծանոթներ չունեմ, իսկ այն անխելք ծանոթներ ինչքան ուզես։ Մենք ծանոթ չենք։ Այսինքն։ Գող ես։ Չէ, ես գող չեմ։ Բա ինչ գործ ունես իմ սենյակում։ Ինձ ուղղակի պետք էր ես տուն մտնել։ Անքներես։ Դե, անցի ներս նստի, սուրճ կուզես։ Հենց հիմա ասա ինչ գործ ունես իմ սենյակում, թե չէ նեծ կգոռամ, բոլորը կհավաքվեն։ Շուտ քաշի։ Ես Մանեի աղբերն եմ։ Մանեն ո՞վ է։ Աղբորդ կինը, այսօր են ամուսնացել։ Ինչ ես խոսում։ Հանդ խնդալի է։ Ինչ կա խնդալում։ Ես որ աղբերդ քրոջուս բերելա ձեր տուն։ Ինչի համար։ Որպես իրը կին, անհասկացող ես։ Հանի ես եմ անհասկացող։ Գոհեղի, որ ես կար հետըտ խոսում եմ, որ տնեցիքին կանչել եմ է, վերջըտ կտան։ Կարողը տունն եմ սխալվել։ Ես չգիտեմ ինչ ես արել, բայց իմ աղբերը հաստատ ամուսնացած չի, ու ոչ մի մանը այս տանը չկա։ Մարկը աղբերդ է, հա՞։ Բա էլ ինչ կա։ Էն, որ Մարկը ամուսնացած չի ու դժվար էլ մոտակա 10 տարին ամուսնանա։ Ինչ
Մարը, մանըն սուված չի՞։ Մեսը, մանը սուված չէր։ Չէ, մերս։ Դու այդպես չի լինի։ Երևի մտել է խոհանոց, մի բան կերել է։ Ես ձեր խոհանոց չեմ։ Ես չեմ ասում, ինչի ես մտել, ուտելիքը դերած է ուտելու համար։ Աննա։ Մարը ջան, մի բան կեր, պարապմին ուստի։ Ես Լիլին ինչի չի գալիս։ Յա, Լիլին տաննա։ Տաննա, հիմա կկանչեմ։ Ես կկանչեմ։ Մարը ծնողների մասին կպատմես։ Դե ինչ պատմեմ, սկսվեց։ Պապաս փոքրիկ դարմու ամի գյուղում, մաման չի աշխատում տանը։ Գյուղում չի աշխատելու ոնը, միշտ էլ գործ կգտնում։ Դե հարետ տեսանք ինձ։ Իսկ տատ պապ ունես։ Հա տատիկ ունեմ, երկար տարիներ դպրոցում էր աշխատում, հիմա թոշակի անց։ Ինչ է տակրքիրը։ Չեմ հասկանում, ինչ եք է գնում ուղղակի։ Ես։ Ես հեգնեցի։ Աննա, հանդարտվի, հա։ Իսկ քույր եղբայր։ Եղբայր ունեմ, հարազատ չի իհարկե, որ քույրիս տղանա, բայց հարազատ եղբայրն ունի։ Քեզնից մեծ է։ Չէ, փոքր է, ուղղակի մեծի դպավոր։ Լսի, քեզ ինչ որ մեկը հաստատ սխալ բաներ է բացատրել։ Մարկը ամուսնացած չի ու էստանն էլ ոչ մի մանը չկա։ Հասկացար։ Բայց նկարագրածով էստոնն էր։ Ես չգիտեմ, թե ով ինչ է նկարագրել։ Բայց դա հաստատ մանը չկա։ Ինչ եղա Լիլի, քեզ ենք սպասում։ Հեսա գալիս եմ։ Արի, ստեղ եմ։ Դուրս ես փագել։ Վայ, Մարկ ասեցի հեսա կգամ, վայ։ Եթե Մարկը ներս մտավ ու քեզ տեսավ, չի հավատա, որ մեր ծանջին վերջը կգտա։ Բաց, ես կբացատրեմ։ Բայց չես հասկանում, չես հասկանում, ինչ եմ ասում։ Եթե քեզ տեսավ ստեղ, վերջը կգա, ծնացիք կգան քեզ կսպանեն, հասկացար։ Դու սպասի, ես իջնեմ ներքև, որ չկասկածեն, հետո կգամ քեզ մարդավարի կճանապարհեմ։ Բայց ինչ էր անում ես այդ ժամանակ։ Փոխվում էի։ Դու ինչ էր գալիս մամա։ Քեզ բան։ Չէ, ի սկզբանե լրագրության բաժինն էի որոշել ընդունվել, հետո տատիկս խորհուրդ տվեց, որ միջազգային հարաբերություններ տամ։ Այդպես էլ արեցի։ Վատ որոշում չէ։ Ես չէ։ Օ՜, ցի փորձ։ Ո՞նց անցավ ծաղկազուն։ Թույլ։ Անդի։ Նստի հացկեր։ Բարևցես։ Բարևցես։ Մարկ, չես ուզում ծանոթացնես։ Լիլի, մանենը, մանը Լիլինը քուրսա, բայց իր այդ գործ չմես։ Եղք Մարկ, ցինես ճիշտ ասում, իմ հետ գործ չունես, բա մանեն ով է։ Մանեն իմ եղբորդ կինն է։ Ձերը կառնում ընտանիք, ոնց կարա Մարկը կին ունենա։ Մարկը սկի սեփական շունչ ունի։ Լիլի, կատակդ շատ անտեղի է։ Բայց ճիշտ է ասում Լիլին, ոնց կարա Մարկը կին ունենա, ոնց որ մենք մեզ ձեռ առնենք։ Ժողովուրդ ջան, աղբորդպես, եկեք ես հրաշալի ընթրիքը վերջացնենք, գնանք, հա։ Հիմա բոլորդ ուշադիր ինձ եք լսում։ Այն որ Մարկը պատահականորեն անակնկալ կերպով ամուսնացել է, մնում է մեր ընտանիքի ներսում։ Հասկացեք բոլորդ։ Բայց այդ գաղտնի պահել հնարավոր չի։ Մամուլում կհրապարակվի, որ մենք շատ տեղ ընտանեկան կազմով արարողություն ենք արել ու վերջ։ Բայց շատ տարօրինակը գիտեք։
Ինձ կարող չոր մեկը բացատրի ինչ աստեղ կատարվում։ Բոլոր տեսակի մեկնաբանությունները, այդ անհամ հումորները թողնում եք մի կողմ։ Համենայն դեպս իմ ներկայությամբ էլ տենց բաներ չեք խոսում։ Մամուլը հենց այնպես առանց լուսանկար ոչինչ չի հրապարակի։ Վաղը կգնաք մեր ստուդիա, լուսանկար չի, դա ամեն ինչ կանեք։ Ի՞նչ տանենք։ Երջանիկ դեմքով կլուսանկարվեք, ոչ թե այս դեմքով, որ հիմա նստածեք։ Աստված իմ։ Անե, այսօր Աստծուն այնքան շատ հիշեցիր, որ ամբողջ կյանքում չես հիշել։ Որովհետև ամբողջ կյանքում այսքան վատ չեմ եղել։ Ներողություն եմ խնդրում, չէի ուզում ձեզ նման անհարմար վիճակի մեջ դնել։ Ինչ եք ասում։ Կարելի է ես ընդհանրապես չխառնվեմ։ Հա, ընդհանրապես չխառնվես, մերսի։ Էն ինչ որ ասեցի բոլորին պարզա։ Շատ հաճելի է։ Վատ, դի քիչ թուլացի։ Ապրիս թվում է, որ ես ամիտեղ մանային տենալու եմ։ Եթե այդ մարդը փախած է, ո՞նց է ելնելու ազատ ֆրֆրա, դու էլ տենաս։ Չգիտի, որ Երևանում եմ, կարա իրան ազատ պահի։ Լսի, դու պետք է գտնես այն տունը, որտեղ որ ինքը ապրել է ուսանող ժամանակ։ Կամ ասեմ կուրսեցիներին։ Ծանոթ մարդ պիտի գտնես, որ իրա միջոցով ես կծիկը բացես։ Կբացեմ, կգտնեմ։ Չեմ թողնի։ Չնայած եթե ուզում ես իմանաս, իսկի չեմ էլ ուզում, որ գտնես։ Ավելավա թող գնա գյուղ, քո համար հանգիստ ապրի։ Մի հատ էլ լավ, նորմալ քերքը գլխին համեստ աղջիկը գտնես, կյանքդ կդասավորես, ինչ ա եղել։ Համեստ աղջիկը, տեսա՞ր ինչ եղավ։ Հա, որ Սաղաթենս չէ։ Ապրել պիտի գտնեմ, ինչև չգտնեմ, չեմ համեստանում։ Լավ, ինչքան ես դե մնալու։ Ինչև գտնեմ։ Հա, որ չգտար։ Լավ, եթե քտունը ապրելը պրոբլեմա։ Է, լավ էլի, վատ չէ, դու էլ գիտես, որ խոսքը դրա մասին չի։ Դու էլ գիտես, որ ոչ մի խնդիր չկա։ Ուղղակի ես էլ եմ ուզում հասկանամ, տենամ դու ո՞նց ես պատկերացնում։ Չգիտեմ։ Վաղը օրը կբացվի, բարին էլ հետը։ Ուր էիր այդ ժամին։ Գնացել էի Մանեին տեսնեի, այն էլ չստացվեց։ Գժվել ես։ Ես քեզ ինչ էի ասել։ Մագա, անհանգիստ եմ։ Մանեի հետ միչև չխոսամ, չհամոզեմ, որ իր մոտ ամեն ինչ լավ է, չեմ հանգստանա։ Աղբերն եմ, նորմալ է։ Մանեն էր զանգել, ասեց ամեն ինչ կարգին է, նենց որ շատ մի լարվի։ Դե լավ, ես գնամ առավոտ շուտ գործի։